օկտոպուս համակարգ է։ Հայաստանի Հանրապետությունում լրագրող համակարգ է։ Խեղաթուրված խայտառակություն եք։ Խեղաթուրված ինքներդ եք, որ ծառայում եք ընդամենը մի պատվիրանի։ Ձեր համար եկեղեցի ոչինչ գոյություն չունի։ Ձեր համար Ներողություն, դուք էլ կարծում եք, որ մեր մանուկ կոտորվել է, Փաշինյանը մնաց։ Հարգելի քաղաքացիներ, հետևորդներ, դուք Ինչպես գործ են Ժողովուրդ, դուք եք, մենք չենք խոչընդոտում, մեր համար գնում ենք։ Երբ, ինչ արեցինք, ինչ ասեցինք։ Մենք մեր համար խոսում ենք, լավ է, ասում եք կարգալույծ եղած, մենք էլ ասում ենք կարգալույծ եղածը կտրիչն է, օքեյ։ Եվ պարզ է, կարգալույծ եղածը կտրիչն է, եղա։ Հարգելի հետևորդներ, փորձում են այստեղ խոչընդոտել ամեն կերպով լրատվամիջոցների աշխատանքները, վիրավորանքներ և զրպարտություններ հնչեցնելով։ Այս իրավիճակ չէր լինի, եթե ոստիկանները օրեր առաջ անգործություն չդրսևորեին և այս անձինք ընդհանրապես այս տարածքում չլինեին։ Այսինքն, եթե մեզ պաշտպանող չկա, ինքներս մեզ կարող ենք պաշտպանել, վստահ ենք։ Փաշինյանի աջակիցները ինչ ուզեն, կարող են լրագրողներին, մարդկանց ասել, ու դուք այսպես անգործ կանգնելու եք, հա՞։ Անգործ ոչ մեկ չի կանգնել, ինչ պետք է միջամտությունը պատշաճ ում վրա են հարձակվել։ Մինչև ձեր գալը 40 րոպե Սխալ տեղեկատվության եք տիրապետում։ 40 րոպե անգործ։ Հարգելներս, հարցազրույցը չենք վերացում։ Ապօրինի հրաման դուք կատարում Բա ոչ մեկ ապօրինի հրաման չի կատարում։ Հիմա որ դուք այդ կարծիքը հայտնում եք ինչ, ես Եկել եք ապօրինի պատարագը հսկելու Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ, դա արդեն ապօրինություն է։ Դա ձեր կարծիքն է։ Իմ կարծիք, միայն իմ կարծիքը չէ։ Մենք ազատորեն լսում ենք։ Հիմա ես ջանք ու եռանդ չեմ գործադրելու, որ բացառեմ ձեր ասածը կամ հակադարձը։ Որովհետև դուք միակ ոստիկանն եք, որը փորձեց միջամտել։ Պիտի ճիշտ ճշմարտությունը պիտի ասել։ Դուք միակ ոստիկանն եք, որը փորձեց միջամտել։ Միակը չէ, Անի ջան, իմ հետ կանգնած ոստիկաններն են Ինձ հետ միջամտել են։ կապված միակն եք, որը փորձեց միջամտել ինձ հետ կատարվող Հիմա ես ստեղ եմ, բոլորի գործունեությունն է երաշխավորում եմ ազատ, ուղղակի ձեզանից է կխնդրեմ, որպեսզի երբ որ ձեր գործունեության վերաբերյալ կարծիք են արտահայտում, դա ինչ որ վատ ձևով վիրավորանքը չէ, երբ որ կասկած իմ գործունեությունն է, դուք ոստիկանության գործունեությունն է, չէ՞ կասկած, իմ գործունեության, մենք կարող ենք իրար ձեռքը բռնել, մենք կարող ենք, ասում եմ, կադրերը կկրկենք, կնայեն, կհասկանան։ Եթե պետք է վարվեք դա վիրավորանք է, ինձ թվում է, քաղաքացիական բնույթի հարց է, բայց այդ եմ ասում, մենք որտեղ եղել ենք, կանխել ենք նման դրսևորում։ Հիմա այստեղ ասում եմ, եթե կլինի նման դրսևորումներ մեր ներկայությամբ, բնականաբար կմիջամտենք, մեր ներկայությամբ չի լինի, բնականաբար պատշաճ արձագանք կլինի։ Հիմա մի քանի մետրից այն կողմից կգան, արդեն բառը բաց թողած կլինի անձը, ինչ անենք այդ դրա դեմ։ Կփորձեն քսադրեն, կփորձեն Ասում են հանցագործության մասին հաղորդում գնացեք գրեք ախր։ Այսինքն սպասեմ ինձ հարվածեն, հետո գնամ գրեմ, որ ինձ հարվածել են։ Մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի այդ հարվածները մենք կրոնական ծիսակատարությունների հետ արգելելու, թույլատրելու առնչություն չունենք, գործառույթ չունենք։ Մենք ստեղ ենք բացառապես հասարակական կարգը ապահովելու համար։ Եթե եկեղեցին օկուպացվում է, Ում կողմից է Դե դե արդեն տեսեք կարծիք եք արտահայտում, ձեր կարծիքն եք արտահայտում։ Լավ, հարգելի լրագրողներ, խնդրեմ բոլորս այսօր զսպված գործենք, մենք էլ, դուք էլ, քաղաքացիներն էլ, ով որ կփորձի սադրիչ գործողություններ անել, հաստատ իմացեք, մենք կմիջամտենք ու կարգի կհրավիրենք։ Համենայն դեպս լրատվամիջոցները չեն։ Համենայն դեպս բավարար չափով միջամտություն եղել է։ Փաշինյանի գործողությունը սադրիչ չի, Դուք քաղաքական հարցեր եք տալի ինձ, լավ, շնորհակալություն։ Մենք ստեղ ենք, ամենայն դեպս, եթե խնդիր կլինի, դիմեք, կօգնենք։